Երևանում ընթանում է High Fest կատարողական արվեստների միջազգային 22-րդ փառատոնը։ Այն անցկացվում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության եւ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Երազանքների փառատոն High Fest-ի այս տարվա խորագիրն է։ Մասնակից երկրները 18-ն են, որոնց թվում են Իտալիան, Ֆրանսիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Գերմանիան, Լեհաստանը, Բելարուսը, Ղրղզստանը, Իրանը եւ այլն։ Եթե մտածում ես կոնցեպտը, կոնտենտը եւ այլն, ամեն ինչ ճիշտ է, սկսում ես կազմակերպել եւ այլն, թվաբանությունը երկրների գնումա դրա հետևից։ Երբ սկսում ես մտածել, այ մարդ, ես մի 22 երկիր լինի, որովհետեւ 22-րդ փառատոնը, ուրեմն ես փոզմիշա լինելու չստացվել, ոչ։ Ուկասյանի խոսքով բարդ է ամեն տարի եւ արդեն 22-րդ անգամ նման մասշտաբի փառատոնի անցկացումը, բայց իր կողքին են եղել մարդիկ, որոնք գիտեն երազել, նորարար են եւ միշտ հավատացել են թատերական փառատոնի հաջողություններին։ Հաջորդ տարի մեզ մոտ լինելու է կատարական արվեստների շուկա, այսինքն ոչ միայն հայկական ծրագիրն կամ պարսկական եւ այլ, բայց մեզ մոտ կլինի տարածաշրջանային շուկա, ինչու, որովհետեւ մենք հիմա հայտարարում ենք դրա մասին, որովհետեւ մենք հասկանում ենք, որ բոլորը քնած չեն, իրենք էլ նաշատում, իրենք էլ արդեն տեսում նույն High Fest-ի կամ ուրիշ փառատոնների մոտ ինչ է լինում, ահա, վերցնենք, փորձենք նոր ավելի լավ անենք, ինչը տալիս է մրցակցությունը, զարգացնում այս ամենը, շատ լավ է։ Եվ մինչև վրացիները, պարսիկները, թուրքերը ասես բան չեն, արե, անենք իրեն գան այստեղ։ High Fest-ը Եվրոպայի 24 լավագույն փառատոնների շարքում է, նշում է Արթուր Ղուկասյանն ու վստահեցնում, որ լավատես են ու միշտ պատրաստ նորը ստեղծելու։ Հարցին ինչու է փառատոնն ընդամենը մեկ շաբաթ տևում, Ղուկասյանն ասում է. Ես ուզում եմ շարունակել այն Էդինբուրգյան ավինյոնական տրամադրությունը, որ ստեղծում է Երևանում, երբ դու չես հասնում ներկայացումն այլ։ Այն մեզ մոտ ասում են, Արթուր, ես ինչ ես արել, ժամը 7-ին 3 հատ ներկայացում է։ Ուզում ենք էսել, ասում են, ինչ անեմ, այս թատրոնին հարմարա այս օրը, այն թատրոնին հարմարա այս օրը, որտեղ էս այս ժամին իրանք դրել։ Եվ այո, ժամանակ չկա, ես ուզում էսել նայել, էսել նայել, էսել նայել։ Այսինքն, եթե դա մենք կորցնենք երկարացնելով փառատոնը, ոչ մի դեպքում չենք անել։ Եթե մենք շարունակենք գերհագեցած օրերը եւ մեզ մոտ դառնան երկու շաբաթ, ինչու ոչ, անենք իհարկե։ Փառատոնի ծրագրում ընդգրկված են նաև հայ ռեժիսորների բեմադրած լավագույն ներկայացումները։ Փառատոնի մասնակիցների թիվն այս տարի գերազանցում է 100-ը։ Յուրա Վահանյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։